Բարև ժողովուրդ։ Ուրեմն բոլորս ամսի 7-ին գնում ենք, ընտրում ենք համար 15, որպեսզի Նիկոլիս երազանքը արագ տեմպերով տեղ է գցենք։ Մարդը երազում է, հեսա շարունակությունը նայեք։ Ահա զորս, բա մենք իսկական հայերս, դու մի բան ուզես չանենք, վայ մեռնեմ սրտիդ, ամսի 8-ին ուղիղ միակողմանի քեզի տոմս ենք առնում, գնում ես Ադրբեջան, սպասես 2028-ին, որ Եվրոխորհուրդը գա, դու արդեն ընդերն ես։ Так что վեշերդ հավաքի ջիգյար, բա մենք կթողենք դու նեղվես։ Բայ, բա մենք թույլ կտանք մեր հզորը նեղվի։ Չէ, դու գնում ես, ասես, արդեն վեշերդ հավաքի, որտեւ ամսի 8-ին միակողմանի տոմս ենք առնում ուղիղ Ադրբեջան։ Ինչ ես էլ 2 տարի տանջում քեզ։ Ինչ էլ հույս ունես, որ ընտրվելու ես 28-ին էլ դու քեզնից ինչ-որ բան ես ներկայացնելու, որ մի հատ է գնաս Ադրբեջան։ Գնա մշտական գրանցում ստացի այնտեղ։ Ինձ թվում է պասպորտ էլ կտան։ Մասնակցում է միջոցառման, որը տեղի է ունենում Հայաստանում։ Ժպտալուց բացի հրապարակավ շնորհակալություն է հայտնում Ալիևին եւ հայտարարում. 2028 թվականին պատրաստ է մեկնել Բաքու։ Հոգ չէ, որ Ալիևը մերժել է իր հրավերն ու Հայաստան չի այցելել։ Բայց հույս ունենք, որ հնարավորություն կունենամ այցելելու Ադրբեջան 2028 թվականին, երբ Եվրոպական քաղաքական համայնքի 12-ակի ժողովն է այնտեղ։ Հզորս, մի հատ վիդեո դնեմ հələ նայես, դու ես ասել, թե սուտ կեղծ սարքած ա։ Դու ես ուզում 2028-ին գնաս Ադրբեջան։ Մի հատ վիդեո նայեք ժողովուրդ։